Ազգային ժողովի Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Շաքե Իսայանն այսօր Արմրու լրատվականի Քայլ առ քայլ հաղորդման հյուրն է։ 29-ամյա ԲՀԿ-ական պատգամավորն այժմ բնակվում է Երևանի Շենգավիթ վարչական շրջանում ամուսնու հետ։ Պատգամավորը Վարձով է ապրում։ Շաքե Իսայանի հետ զրուցել ենք իր անցած ուղու մասին։ Մեր զրուցակիցը պատմել է, թե ինչպես է եղել ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանի հետ իր ծանոթությունը, ԲՀԿ թիմի հետ աշխատանքը, իր մասնագիտության, առօրյա ծանրաբեռնվածության մասին։ ԲՀԿ-ականը ներկայացրել է այն գիրքը, որը վերջին անգամ է ընթերցել, ու բացահայտել, թե արդյոք պատգամավորի մանդատն իր կյանքում մեծ դերակատարում ունեցել է, թե ոչ։ Պատգամավորի հետ մեր զրույցն ամբողջական դիտեք Արմրու լրատվականում։ Եթե անկեղծ լինեմ, ամուսնությունից հետո վաղուց չեմ նախաճաշում, ինքս էլ սուրճի սիրահար չեմ, ավելի շատ նախընտրում եմ սուրճը խմել այսպես ժամը 12-ի կողմերը, ու դա սովորաբար լինում է ազգային ժողովում, արդեն աշխատասենյակում, իսկ օրը սկսում եմ ամուսնուս հետ, քանի որ բնակվում ենք այս բնակարանում ամուսնուս հետ։ Ինչ է անում Շաքե Իսայանը տանը, հա, լվաց, կարթուր, արթուկ, ճաշ եփել, թխել, ինչ եք անում օրվա ընթացքում, արթնանալուց հետո ո՞րն է ձեր գրաֆիկը։ Եթե անկեղծ լինեմ, ինքս շատ խոհանոցային այսպես աշխատանքը չեմ սիրում, չեմ ստի, ավելի թեթև այսպես աշխատանքներ, աղցաններ, սիրում եմ իմպրովիզներ անել եւ այլն, բայց զուտ ժամանակի հետ եւ գրաֆիկի հետ կապված դարձյալ չեմ հասցնում այդպես ամբողջովին այսպես օրս անցկացնել կամ երկար ժամանակ անցկացնել խոհանոցում, ավելի այսպես ինչը հնարավոր է արագ պատրաստել, այդ տարբերակն եմ նախընտրում։ Ժամանակ ունենալու դեպքում էլ էլի պետք է ասեմ, որ ավելի նախապատվությունս աղցաններն է, քան այդպես ավելի լուրջ ուտեստները, գոնե առայժմ չգիտեմ։ Ինչ վերաբերում է լվացքին եւ արթուկին, այո, իհարկե շաբաթվա օրերին դարձյալ չեմ հասցնում, դժվարանում եմ, բայց շաբաթ կիրակին այդպես ամբողջությամբ նախապատրաստում եմ մյուս շաբաթվա համար, որպեսզի խնդիր չլինի։ Հայրիկս ինքը եւս նախկինում ճարտարագիտական համալսարաններ ավարտել, այդպես ինձ խորհուրդ էր տալիս, որ ամեն դեպքում ճարտարագիտական համալսարանը ինքը այսպես բազային կրթություն է տալիս եւ հետագայում ինքն է դրսևորվելու համար շատ կարեւորում էր հատկապես ճարտարագիտական համալսարանի կրթությունը եւ ես եւս ընտրեցի ճարտարագիտական համալսարանը, կապի համակարգերի մասնագետ եմ, ռադիոտեխնիկա եւ կապի համակարգերի ֆակուլտետն եմ մասնակցել, շատ քիչ ընդհանրապես այսպես 2.5 ամիս կապի օպերատորներից մեկում շատ քիչ չհասցրեցի ցավոք այսպես, չգիտեմ ցավոք ասեմ թե բարեբախտաբար, իրականում ուզում էի մասնագիտական այսպես ուղղվածությամբ շարունակել գործունեությունս, բայց այդպես ստացվեց եւ գուցե այո բարին էլ դա էր, որ հետագայում առաջարկ ստացա այլ գործարանից այսպես աշխատանքի, հետո արդեն այնտեղից սկսվեց այսպես ավելի դեպի քաղաքականություն հետաքրքրվածությունս, չնայած ես ասեմ, որ դեռևս ուսանողական տարիներից 2007-2006 թվականներին, երբ որ ես նոր ընդունվել էի, Բարգավաճ Հայաստան խմբակցությունը այսպես բավականին հետաքրքիր միջոցառումներ էր, ծրագրեր էր իրականացնում, հատկապես երիտասարդների շրջանում, ու հիշում եմ, որ ինձ առաջին տպավորած այն ժամանակ մի ֆորում էր ԱՊՀ երկրների մասնակցությամբ եւ այս մեծ ուրախությամբ եւ այսպես իմ ընկերների հետ, իմ ուսանող ընկերների հետ մեծ դժվարությամբ պատրաստել էինք, որտեղ մենք եւս ելույթ պետք է ունենայինք համալսարանի անունից եւ այլ եւ այլ։ Ես այն ժամանակվանից դեռ նկատում էի, որ Բարգավաճ Հայաստան խմբակցությունը լինելով այսպես նոր կուսակցություն, իսկապես երիտասարդներին կարեւորում էր եւ նաեւ որ լսում էի պարոն Ծառուկյանի ելույթները, հասկանում եմ, որ այստեղ քո աշխատանքը գնահատվելու է կուսակցությունում եւ 2017 թվականին պարոն Ծառուկյանի եւ կուսակցության քաղաքորդի կողմից առաջարկ ստացա, որը մեծ սիրով, բայց նաեւ այսպես անկեղծ լինեմ, համտավախությամբ այսպես ընդունեցի։ Դե տեսնենք ինչ, այո, պատասխանատու աշխատանք է, այո։ Դիմադիր, հա, կին պատգամավոր, որովհետեւ մշտապես թիրախում են լինում կանայք եւ այլն։ Ոնց եք հաղթահարում այդ բարիերը, հա, կին պատգամավոր լինելու։ Իրականում ես այս հարցի երբ ինձ ուղղում են, մի քիչ երկար եմ մտածում, որովհետև
Ես պետք է ասեմ, որ երևի իմ բախտը որոշակիորեն բերել է, որովհետև երբ ես նայում եմ հիմա ավելի այսպես ավագ գործընկերներին, կին գործընկերներին, ես հասկանում եմ, որ նրանք շատ ավելի մեծ դժվարությամբ են անցել քաղաքականության այսպես մեջ այդ ճանապարհը, քան մենք, ես եւ իմ գործընկերները ներկայիս, որովհետև հիմա կարծես թե փոքրի շատ է, այսպես այդ ճանապարհը ավելի հարթ է։ Տիկին Իսայան, ինչպես եք վերաբերում քննադատություններին, հա, մշտապես սոցցանցերում հատկապես քննադատում են երիտասարդ լինելու, երիտասարդին զուգահեռ падգամավոր լինելու, ինչու, ինչպես ստացվեց եւ այլն։ Նեղսրտում եք այս ամեն ինչից, երբ որ քննադատում են։ Նույնիսկ սուր քննադատություններ են, Սուտ կլինի ասեմ, որ չեմ նեղսրտում, որովհետև իսկապես երբեմն մեկնաբանություններում կարդում եմ այնպիսի բաներ, որ այսպես ջղայնանում եմ, ինքս իմ մեջ սկսում եմ մտածել, բայց ինչու, բայց հետո երբ որ մի պահ այսպես կտրվում եմ, ավելի հասկանում եմ, որ այնուամենայնիվ մենք հասարակության մեջ ունենք այդ խնդիրը հատկապես կանանց դեպքում, երբ ոչ թե քննադատում են խոսքը, այլ արտաքին տեսքը, տարիքը եւ այլն եւ այլն։ Փորձում եմ այդպես շատ ու շատ, այո, մազերի գույնը, ամեն ինչ, բայց ոչ խոսքը։ Երբ որ խոսքին է վերաբերում, բովանդակությանն է վերաբերում, ես իսկապես չեմ նեղսրտում, այն ամենասուր քննադատությունն էլ ինձ համար ընդունելի է, որովհետեւ ես հասկանում եմ, որ ես ինքս էլ որպես նաև ընդդիմադիր падգամավոր երբեմն շատ սուր քննադատություն եմ հնչեցնում մեկ այլ խոսքին, երբ որ դա բովանդակությանն է վերաբերում, ընդհանրապես խնդիր չունեմ, երբ արտաքին տեսքին է վերաբերում, այդ պահին նեղսրտում եմ, բայց աշխատում եմ առհասարակ չկարդալ այդ կարգի մեկնաբանությունները, որովհետև ես հասկացա, եթե այդպես շատ ես կենտրոնանում այդ մեկնաբանությունների վրա եւ չգիտեմ ովքեր են գրել, fake page է դա, չգիտեմ իրական մարդ է, ով է, ինչ կուսակցությանն է հարում, ինչ ուժի է հարում, այսպես ընկնում ես մի հատ, չգիտեմ, շատ կեղտոտ բանի մեջ, որը ուզում եմ հնարավորինս ինձանից հեռու պահեմ, որովհետև դա ինձ շեղում է այն բուն գործունեությունից, որ ես ծավալում Ինչ եք կարդում, այս պահին ունեք նախընտրած գիրք կարդում եք, տեսած էր պահարանը լի է, հա, գրքերով։ Իրական այս գրքերը ամբողջ մերը չեն, բայց այս պահին չունեմ ընթացքի մեջ որևէ գիրք, որը կարդում եմ, բայց օրեր առաջ վերջացրել եմ մեր գործընկեր Լուսավոր Հայաստան խմբակցությունից Տարոն Սիմոնյանի հեղինակած գիրքը Արբան է, բավական հետաքրքիր գիրք է, ճիշտն ասած վաղուց էի այսպես ստացել պարոն Սիմոնյանի կողմից նվեր այդ գիրքը, բայց չէի հասցնում կարդալ։ Ինչից եք սկսում ձեր աշխատանքը, երբ որ գալիս եք աշխատասենյակ, հանձնարարություններ եք տալիս, նամակներին եք ծանոթանում։ Այո, հիմնականում երբ գալիս եմ աշխատասենյակ, առաջինը ծանոթանում եմ թերթերին օրվա, այնուհետև տեսնում ենք ինչ նամակներ կային զուգված, նաև հանձնաժողովից որոշակի բաներ, ու այսպես սկսում ենք օրը պլանավորել գրաֆիկը, եթե նախապես չկան իհարկե ծրագրավորված միջոցառումներ։
Ձեր երազանքներում եղել է երբևիցե խորհրդարան գալը։ Չէ, անկեղծ պետք է լինեմ, չէ, բայց երբ մայրիկիս եմ հարցնում այսօր, ասում է, որ դու փոքրուց էլ սիրում էիր այսպես կանգնել, բարձր խոսել, ինչ որ հանձնարարականներ տալ քույրիկներիդ, եղբայրներիդ, գուցե դա այսօր այսպես նմանեցնում ենք իմ աշխատանքին, իհարկե այդպես չեմ սիրում շատ հանձնարարականներ տալ եւ այլն, բայց այդ խոսելու ձիրքը մայրս միշտ հիշում է, որ փոքր տարիքից ինձ մոտ այդպես արտացոլվել է։ Ես իսկապես կարևորում եմ այն հանգամանքը մեր խմբակցությունում, որ յուրաքանչյուր աշխատանք գնահատվում է, իսկ դա մեր պատգամավորներից, մեր թիմի անդամների համար ամենակարևոր այսպես մեխային այսպես գործն է, որովհետև երբ դու կատարում ես մի աշխատանք, որքան էլ սիրով, սրտացավ, նվիրված, գրագետ դա կարողանում ես կատարել, բայց չի գնահատվում, իհարկե դա այսպես լավ չի կարող լինել, մեր խմբակցությունում, մեր կուսակցությունում այդ ամեն ինչը չկա, ընդհակառակը այստեղ խրախուսվում է եւ աշխատանքը գնահատվում է։ Դեռ ուսանողական տարիներից ես հատկապես կարևորում էի Բարգավաճ Հայաստան կուսակցության սոցիալական ուղղվածությունը, նաեւ ուսանողներին, երիտասարդներին խրախուսելու հանգամանքը 2011 թվականի հունիսն էր, երբ անձամբ պարոն Ծառուկյանի հետ ծանոթացել եմ, եւ այսպես աշխատանքի բերումով այդպես աշխատանք եմ կատարել անձամբ պարոն Ծառուկյանի հետ ինձ հատկապես նորից պետք է ասեմ գրավում է այն հանգամանքը մեր խմբակցությունում, որ իրապես պարոն Ծառուկյանը այնպիսի մարդ է, որ քո աշխատանքը քո կատարած գործը գնահատում է եւ եթե խմբակցությունը եւ առհասարակ քաղաքական խորհուրդը որոշում է, որ այդ քո աշխատանքը, քո առաջարկը, քո նախաձեռնությունը մեր խմբակցության, մեր կուսակցության այսպես գաղափարների հիմքում է եւ գաղափարներից է, ապա մեծ սիրով, այսպես մեծ օժանդակությամբ ինքը աջակիցն է լինում, որպես կուսակցության ղեկավար, խմբակցության ղեկավար եւ դու կարողանում ես այդ հարցը արագ կարգավորել։ Սխալներ հասցրել եք գործակի Թունիսյան, ըստ ձեր խոսքում, չգիտեմ, ելույթներում, իհարկե, ես վատ եք զգացել ձեզ իրականում ես յուրաքանչյուր ելույթ, հարց ու պատասխան, հարցազրույց դիտելուց հետո անմիջապես սկսում եմ գտնել այն բոլոր սխալները, որոնք որ ես թույլ եմ տալիս, դա կլինի խոսքի մեջ, դա կլինի մտքի մեջ եւ առհասարակ, բայց կարծում եմ, որ դա էլ բնական է, կարևոր է, որ ես դրանք ամեն անգամ ֆիքսեմ եւ որոնք այլևս հաջորդիվ չկրկնեմ, դա է կարևորը, ինչպես ասում են, սխալվելու իրավունք մարդը ունի։ Ինչ եք կարծում, արդյոք պատգամավորական մանդատը փոխեց Շաքե Իսայանին։ Արդյոք ինչ-որ մի բան փոխվել է ձեր կյանքում կամ բնավորության գծերում։ Սա այն հարցն է, որ եթե անկեղծ լինեմ, ինձ մինչ պատգամավոր դառնալն էլ է այսպես հուզել առաջնային, բայց հուսով եմ, որ այդպես չի եղել, որովհետև ես կարծում եմ, որ յուրաքանչյուր աշխատանք, յուրաքանչյուր կարգավիճակ, որ մենք ունենք կյանքում, դրանք ժամանակավոր են, ինձ համար շատ կարևոր է, որ վերջերս իմ ավելի ավագ ընկերներից մեկը ասաց, Շակ ջան, խնդրում եմ, դու չես փոխվել, քեզ խնդրում եմ, որ ինչ ստատուս էլ դու կզբաղեցնես, երբեք չփոխես։ Ինձ համար սա շատ կարևոր այսպես մեսիջ է հատկապես ընկերներիս կողմից։ Հուսով եմ, որ երբևէ այդպիսի իրավիճակ չի գա եւ որևէ ստատուս, դա կլինի պատգամավորի, թե մեկ այլ, ինձ երբեք չի փոխի, որովհետեւ իմ համար առաջնային ստատուսը դա մարդ տեսակն է։ Շնորհակալ ենք։ Ձեզ եմ շնորհակալ։ Հետաքրքիր զրույցի, ձեզ լավ աշխատանքային օր ենք։ Շնորհակալ եմ, ես էլ ձեզ լավ աշխատանքային եւ բարի օր եմ մաղթում։ Շնորհակալություն։